Ադրբեջանական կողմին անգամ ռուս խաղապահների ներկայությունը չի զսպում, կրկին կրակել են բնակավայրերի ուղղությամբ։ Տեղեկությունը ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի պաշտպանական գերատեսչությունից են հաստատում։ Երեք կրակոցի հետևանքով Ստեփանակերտում տներից մեկի տանիքն է ծակվել։ Տանը վարձակալությամբ Շուշիից տեղահանված ընտանիք է բնակվում։ Ընտանիքի հոր Խաչատուր Մունչյանի խոսքով վնասը մեծ չէ, ասում է ինքը կրակոցի ձայնը չի լսել, հավանաբար քամու պատճառով։ Բայց այդ արդեն գնդակը, որ տան մեջ ընկավ, գետնին, այդ հարվածի ձեն եմ լսել։ Եթե մի թեթև փոշի բանը տեսա, առաստաղը ծակած, գետնին, գնդակի տեղը, գնդակն է կողքին գցած։ Մունչյանի խոսքով ադրբեջանական դիրքերն իրենց տան հենց դիմացն են, մի քանի կիլոմետր հեռավորության վրա, սակայն ասում է ադրբեջանցի զինվորականների իրենք չեն տեսնում։ Այդ դեպքից առաջ էլ կրակոցներ որպես այդպիսին չեն լսել։ Երեկվա միջադեպին տանը 6 ու 7 տարեկան տղաներն են եղել ու վախեցել։ Ազդելը ազդում է բացասական, բայց հասկանալի է ինչ նպատակով են անում ու հաստատ իր ուզած նպատակը չի իրականանալ, հաստատ թողեն գնանգման, տենց բան չեն կանի։ Խախտումները նպատակ ունեն խուճապային դրամադրություններ ստեղծել Արցախի բնակչության շրջանում, համոզված են Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակում։ Գերատեսչությունից հայտնում են ադրբեջանական կողմը վերջին օրերին տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից տարբեր ուղություններով խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը։ Նշված խախտումների առանձնահատկությունը կայանում է նրանում, որ եթե նախկինում թշնամական կողմը հիմնականում կրակում էր դեպի օդ, ապա ներկայումս ավելի հաճախակի են դարձել պաշտպանության բանակի մարտական դիրքերի և սահմանամերձ խաղաղ բնակավայրերի ուղղությամբ արձակված կրակոցները։ Երեք կրակոցներ են լսվել նաև Լեռնային Ղարաբաղի Շոշ ու Մխիթարաշեն համայնքներում։ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի սահմանակից դարձած գյուղերի ղեկավարները Ազատությանն այսօր հայտնեցին, որ չկա, որ կրակոցի ձայներ չլսեն։ Ասում են, ադրբեջանցիները հիմնականում օդ են կրակում։ Մխիթարաշենի համայնքապետ Մխիթար Արուստամյանը ենթադրում է, այդ քայլով ադրբեջանցիները փորձում են վախի մեջ պահել իրենց։ Առանձին որպես մարդից Ավելի վաղ էլ Սարուշեն համայնքի ուղությամբ էին կրակել ադրբեջանցիները, վնասելով գյուղտեխնիկան։ Դրանից առաջ էլ Կարմիր Շուկա Շուշի ճանապարհին քարկոծել էին հայերի ավտոմեքենաները։ Արցախի ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Հունան Թադևոսյանի խոսքով հայկական կողմը նախորդ եւ երեկվա դեպքերի վերաբերյալ տեղեկացրել է ռուս խաղապահներին։ Այդ ուղությամբ մենք աշխատում ենք ռուսական զորակազմի հետ, այսինքն նյութեր ենք նախապատրաստում, համապատասխան լուսանկարները, փաստերը հավաքագրված ռուսերի թարգմանությամբ, ներկայացվում է արդեն ռուս խաղապահների հրամանատարությանը, այնուհետև բանակցությունները ադրբեջանցիների հետ անմիջապես իրենք են վարում։ Մամուլում տեղեկություն է շրջանառվում նաև, որ փոխհրաձգություն է տեղի ունեցել Սյունիքի ադրբեջանի սահմանակից գյուղերի դիրքերում։ Այս լուրերի ֆոնին ադրբեջանի պետական սահմանային ծառայությունից հայկական կողմին մեղադրեցին ադրբեջանական կողմի ձևակերպումն է սահմանային սադրանքի համար։ Մինչդեռ Հայաստանի պաշտպանության նախարարությունը ավելի ուշ հերքեց այդ պնդումները։ Չափազանց վառ երևակայություն է պետք ունենալ Հայաստանի զինված ուժերին ռազմավարական դաշնակից երկրի, Ռուսաստանի դաշնության խաղաղապահ առաքելության դիրքերի ուղղությամբ կրակոցներ արձակելու, չակերտավոր մեղադրանք վերագրելու համար։ Առավել քան ակնհայտ է, որ ադրբեջանական կողմը հուսահատ փորձ է անում նախորդ օրվա իր կողմից թույլ տրված հրադադարի ռեժիմի խախտման, մասնավորապես Արցախի Հանրապետության որոշ բնակավայրերի ուղղությամբ արձակված կրակոցների պատասխանատվությունը բարդել հայկական կողմի վրա։ Հայաստանի պաշտպանական գերատեսչությունից վստահեցնում են, ինչպես Արցախի, այնպես էլ Հայաստանի զինված ուժերը հավատարիմ են հրադադարի ռեժիմի պահպանման երկկողմ պայմանավորվածությանը և նույնը հորդորում են անել ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարությանը։